Այսօր անհերքելի իրողություն է ժամանակակից ճարագայթաբանության մեջ իրականացվող նորարարություններն ու նվաճումները, որոնց շնորհիվ նախկինում անբուժելի թվացող հիվանդությունները ճշգրիտ ախտորոշվելով ոչ միայն բուժվում են, այլև կանխարգելվում։ Աստղիկ բժշկական կենտրոնի ախտորոշիչ բաժանմունքի բժիշկ սոնոգրաֆիստ Նանա Ասատուրյանը շատ լավ պատկերացնում է իր մասնագիտության բարդ պատասխանատու լինելը և աշխատում է մեծ սիրով և նվիրումով։ Բժշկուհին անցել է մի շարք վերապատրաստումներ հեղինակավոր կլինիկաներում, մասնակցել կոնֆերանսների, նրա բուժառուները մայրացող կանայք են, որոնց հետ բազմիցս սկսել եմ մանկան ճիչը լսելու բերկրանքը։ Բժշկուհին նաև լավ հոգեբան է և կարողանում է ստեղծել փոխադարձ կապ բուժառուների հետ։ Իսկ ստացված աշխատանքն ու կայացած արդյունքները բժշկուհուն էլ ավելի մեծ եռանդ ու նոր ուժ են հաղորդում։ Աշխատանքային դժվարությունների լավագույն գնահատականը բուժառուների երախտագիտության շռայլ խոսքերն են, որոնք բժշկուհու համար շատ թանկ են։